Caravaluțean recavari aracin cangara agroholding necati artadruțean țavala este oracan hasnume avelican ierku hazar litri. Anasnabuțacan ferma iașhata ghisneri tive ci gherazan sum ierku tasniaca. Varceapă din hens dramasin în patmun. Chici resurs nerov hasnumen șatarțiunchi. Este nef haikakan gampăr țegate sa ghisnere în buțum. Sail hescaiacan tarațuțean anvătanguțean harțneluțum. Fermaiul Miraviciakin ծանոթանալուց հետո Հովիկ Աբրահամյանը այցելեց Gloria Cari Fabrica 1300 աշխատատեղ գերմանական և ճապոնական սարքավորումներով հագեցած արտադրամասեր ու արտադրանքի արտահանման հսկայական ծավալներ։ Կարչենց այսպես են ներկայացնում Glorian վարչապետին։ Հովիկ Աբրահամյանի այս ընկերության համար սպասված էր կառավարությունից աջակցություն ենակնկալում ջինսե հագուստի արտադրամասի ստեղծման համար։ Արտերկրում հետաքրքրված են, բայց առանց տեղի ներդրման գործը գլուխ չի գա։ Բիզել ընկերությունը արա այդ հետաքրքրված է եւ իտալացիներն են մեր պարտներները աջակցելու են հիմա մեքենասարքավորների հարց կա էլի որը որ մեծ ներդրումների կարիք ունի Մինչ ընկերության տնօրենը վարչապետին ակնկալիքների մասին կպատմեր Աբրահամյանն ինքը հետաքրքրվեց ինչպես կարելի է աշխատատեղեր ավելացնել պատասխանը պատրաստ է 450 միլիոն դրամ եւ եւս նվազագույնը 200 աշխատատեղ Ես առաջարկեցի, որ աշխատատեղերի հնարավոր ավելացնելու հնարավորություն կա, տնօրենն ասեց այո։ Իրասպան խնդիր ունեք ապրանքի, ասեց ոչ։ Այս պայմաններում ասի ինչ կա խանգարող, որ չենք ավելացնում ֆինանսական ռեսուրս։ Մոտ 450 միլիոն դրամի խնդիր դրեց, 1 միլիոն դոլարի կարգի գումար։ Ես պատրաստ եմ վերադառնալ կառավարությունը քննարկել եւ աջակցել այս ընկերությանը։ Վարչապետի հաջորդ կանգառը Մայմեղ կոչվող տարածքում էր այստեղ 88-ի երկրաշարժից հետո ճոպանուղի է գործել, հետո փլուզվել ու թալանվել է տարածքը։ Վանաձորի քաղաքապետարանը ցանկություն ունի վերականգնել ճոպանուղին եւ ստեղծել տուրիստական լեռնադահուկային համալիր։ Բարերարներ էլ կան, վարչապետը դեմ չէ, բայց ուսումնասիրության կարիք կա։ Քննարկեն քաղաքապետի մարզպետի հետ, կներկայացնեն կառավարություն ծրագիր։ Մենք փորձենք նաև մեր մասնակցությունը բերել։ Մի շարք կառավարություններ ունի ես ճոպանուղին, որ կուզեի ես նշեմ։ Ուրեմն 1450 մետրի երկարությունը ճոպանուղու, սա առաջին էտապն է, որը գործել է, եւ սահուղին ուրեմն 2500 մետր։ Եվ պատտվելով գալիս է լի նույն տեղում կանգնեմ, որ նորից կարողանամ բարձրանալ։ Ուրեմն այս լեռների վերևը, այս որ դուք նայեք սյուները հիմա կա, կնկարեք, սյուները կա, բարձրանում ա վերև, սարերի գլուխը, հետո այդ ճանապարհը արդեն կա, սահուղին կա, մնում ասենք մաքրել, վերականգնել, այս 30 տարիների ընթացքում բարձի թողի վիճակի, այնտեղ թփեր են աճել եւ այլը, դի վերականգնել։ Մեր հաշվարկներով մոտավոր 2.5 միլիոն եվրոյի ներդրումը պահանջվում։ Աբրահամյանին սպասում էին նաև Լորեցի համայնքապետերն ու փոքր և միջին տնտեսվարողները։ Վարչապետը այստեղ հստակ հայտարարեց, բավարար չի համարում Լոռու մարզի հսկա պոտենցիալի օգտագործման փոքր ծավալները։ Կառավարության ղեկավարը առաջարկեց նախագծեր ներկայացնել գործադրին։ Սարգիս Գոքորյան, Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։